Աբովյանում դանակահարված քաղաքացին դանակահարվել եւ սպանվել է Նիկոլ Փաշինյանի պատճառով։ Ըստ սպանողի եղբոր, պատմությունը կապված է քեռակնոջ առնչվող այդ տեսանյութի հրապարակմանը, եւ պիտի քաղաքացիները իմանան, որ Աբովյանում այդ երիտասարդը սպանվել է Փարոս եկեղեցու անդամի կողմից այն բանից հետո, երբ սպանողը Նիկոլ Փաշինյանի գրառումը տեսնելով այդ քեռակնոջ մասին, քրիստոնյաներին ուղղված հայհոյանք է հնչեցրել, Սարգիսը, որը սպանվել է, մոտեցել է, փորձել է պարզաբանել, թե ինչու է քրիստոնյաներին հայհոյում, դա ծեծկռտուքի է վերածվել, հետո երկար շաբաթներ շարունակվել է, ի վերջո բանը հասել է սպանության, այսինքն այդ քրիստոնյաներին քեռակնոջ պատմությունից հետո, գրառումից հետո քրիստոնյաներին հայհոյողը սպանել է քրիստոնյաներին պաշտպանող Սարգիսին։ Եվ կարելի ասել անուղղակի կերպով, այս սպանության հեղինակը Նիկոլ Փաշինյանն է, որովհետև իր քարոզած ատելությունն է ի վերջո բերում նման հետևանքների։